Բարև ձեզ։ Նույնիսկ փոքր խնայողությունները կարող են միավորվել եւ վերածվել մեծ ներդրումների։ Մի կողմից եկամուտ բերելով սովորական քաղաքացիներին կամ ընկերություններին, մյուս կողմից նպաստելով տնտեսության զարգացմանը։ Դա տեղի է ունենում արժեթղթերի շուկայի ֆինանսական գործիքների շնորհիվ։ Արժեթղթերի շուկայում հանդիպում են նրանք, ովքեր փողի կարիք ունեն եւ այդ պատճառով թողարկում են պարտատոմսեր կամ բաժնետոմսեր, եւ նրանք, ովքեր որևէ գումար ունեն եւ որոշում են բարձի տակ պահելու փոխարեն ներդնել այդ արժեթղթերում։ Էկոնոմիկսում այսօր խոսելու ենք արժեթղթերի շուկայի եւ Հայաստանում դրա զարգացման հնարավորությունների մասին։ Երբ արտաժույթը թանկանում է, տեղի է ունենում գնաճ։ Գնաճն ազդում է երկրի հնայի վրա։ Կարևոր է հնայի ոչ թե անվանական, այլ իրական աճը։ Իրական տնտեսական աճի համար կարևոր է հավասար մրցակցային միջավայրը։ Մրցակցությունը նպաստում է բնակչության բարեկեցությանը։ Ինչպես է աշխատում այս շղթան և ինչ դեր ունենք մենք տնտեսական շղթայում։ Պարզ հարցեր բարդ տնտեսության մասին։ Դիտեք Էկոնոմիկսը ամեն երեքշաբթի։ Զարգացած երկրներում ընդլայնվող ընկերությունները հաճախ դառնում են բաց բաժնետիրական։ Բաժնետոմսեր թողարկելով ներգրավում են միջոցներ։ Հայաստանում արժեթղթերով գործարքները լայն տարածում չունեն։ 2021 թվականի սեպտեմբերին Ակվաբանկը հնարավորություն ստեղծեց ներդրումներ կատարել բանկի բաժնետոմսերում։ 2021 թվականի ընթացքում որոշակի գործընթացներ մենք անցանք բանկը բաց բաժնետիրական դարձնելու, նոր ներդրողներ ներգրավելու, նոր բաժնետեր ներգրավելու հասարակության առաջ, այսպես ասած, բանկի կապիտալը բացելու համար։ Բացի խոշոր բաժնետերերից, այսօր բանկի բաժնետոմսերի մոտ 12% սեփականատերերը շուրջ 5200 ֆիզիկական և իրավաբանական անձինք են, որից 1100-ը բանկի աշխատակիցներ։ 1.5-2 ամսում ներդրողները 7.5 միլիարդ դրամ արժողությամբ բաժնետոմսեր ձեռք բերեցին։ Հետո արդեն Բորսայում ցուցակվելուց հետո ունենք իհարկե շրջանառություն բաժնետոմսերի արգև վաճառք ամենօրյա։ Ունեցել ենք մոտ 170 միլիոն դրամի արդեն առևտուր, ասենք մի կողմից արգ, մյուս կողմից վաճառք Բորսայում արդեն երկրորդային շուկայում, որը որ միգուցե փոքր թիվ հնչում, բայց նշեմ, որ մեր հայաստանյան ֆոնդային բորսայի շրջանառության ծավալի 88%-ն է դակազմում։ Ակվաբանկը այս տարի դիվիդենդներ բաժանեց իր բաժնետերերին։ Դիվիդենդը շահութաբաժինն է։ Դա բաժնետիրական ընկերության շահույթից գոյացած գումար է, որը բաշխվում է բաժնետերերի միջև ըստ իրենց պատկանող բաժնետոմսերի քանակի։ Այս տարի մենք որոշեցինք անցած տարվա արդյունքներով մեր ստացած շահույթի 33% չափով դիվիդենդ վճարել, որը որ բավականին լավ ցուցանիշ է համարվում։ Մեկ բաժնետոմսի համար մենք վճարեցինք 600 դրամ դիվիդենդ։ Փոքրաթիվ ներդրողները, որոնք ցանկանում են այս կամ այն կերպ ներգրավել արժեթղթերի շուկայում, ընտրության լայն հնարավորություն չունեն։ Մեր երկրում քիչ ընկերություններ են բաժնետոմսեր թողարկում և ցուցակում ֆոնդային բորսայում։ Դա հիմնականում պայմանավորված է երկրի բիզնես մշակույթով։ Քանի որ Հայաստանում կապիտալի շուկան զարգացած չէ, հասարակությունը ձգտում է իր խնայողություններն ավելացնել, հիմնականում ավանդներ ներդնելով։ Ավանդների տոկոսադրույքները հաճախ ավելի շահավետ են, քան խնայողական մյուս գործիքներինը։ Խորհուրդ կտայի, որ խնայող քաղաքացիները կամ ընկերությունները որոշակի դիվերսիֆիկացիա, ասենք կարող են էլի, եթե իրենց համար ամենանախընտրելի խնայողական գործիքը դա ավանդն է, միգուցե իրենց առյուծի բաժնի իրենց խնայողության դնեն ավանդներում, բայց մի փոքր դնեն պետական պարտատոմսերում, մի փոքր կորպորատիվ պարտատոմսերում, մի փոքր բաժնետոմսերում։ Հայաստանի ֆոնդային բորսան արժեթղթերի կարգավորող շուկայի միակ օպերատորն է։ Բորսայում բաժնետոմսերով առևտուրն ակտիվ չէ, ավելի զարգացած է պարտատոմսերի շուկան։ Եվ այստեղ հիմնականում բանկերն են։ Պարտատոմսը ևս արժեթուղթ է։ Դա հավաստում է, որ ընկերության պարտատոմսը գնողը իրավունք ունի որոշ ժամանակ անց ստանալ այդ պարտատոմսի արժեքը գումարած տոկոսները։ Բորսայում այսօր կա 100 պարտատոմս 21 թողարկողների կողմից և 12 բաժնետոմս 11 թողարկողների կողմից։ Հայաստանի ֆոնդային բորսայի ցուցակման բաժնի ղեկավար Լուսինե Մարկարյանը կարծում է, որ Հայաստանում թողարկողները լավ իրազեկված չեն, թե ինչ հնարավորություններ կարող են ձեռնել կապիտալի շուկայի միջոցների ներգրավումը։ Պետք են մասնագիտացված անձինք, ներդրումային ընկերություններ, investment banking-ի ներկայացուցիչներ, որոնք կօգնեն իրական հատվածի ընկերություններից պատրաստել իրենց ցուցակման գործընթացին, աջակցել նրանց պարտատոմսերի, բաժնետոմսերի թողարկման հարցում։
Հայաստանի ֆոնդային բորսայի վերլուծաբանները ուսումնասիրում են կայացած բորսաների փորձը Հայաստանում այս շուկան զարգացնելու համար։ Հույս ունեն, որ մի քանի տարի անց բիզնեսները, հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործող ընկերությունները, կաճեն և կցանկանան տեղ գտնել հայկական բորսայում, հնարավորություն տալով ներդրողներին դառնալ բաժնետերեր։ Ցանկացած շուկա օգնում է, որ վաճառողներն ու գնորդները գտնեն միմյանց։ Արժեթղթերի շուկայում վաճառողները կոչվում են թողարկողներ, իսկ գնորդները ներդրողներ։ Եվ կան նաև միջնորդներ, բրոքերային կամ դիլերային ընկերություններ, որոնք արժեթղթերի առևտրով զբաղվող մարդիկ են և ապահովում են կապը թողարկողների և ներդրողների միջև։ Տնտեսագետ Աշոտ Խուշուդյանը ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչպես է աշխատում այս շուկան, կամ այլ կերպ ասած ֆոնդային բորսան։ Շատերն իրենց եկամուտները ամբողջությամբ չեն ծախսում և խնայում են գումարներ հետագայում ավելի մեծ ծախսեր անելու համար։ Ահա այդ խնայողությունները ոմանք կարիք ունեն վերցնելու և կարիք ունեցողները թողարկում են արժեթուղթ, արժեթղթերի շուկայում, որը հաճախ լսել եք բորսայում։ Ահա այդպիսով հնարավորություն է լինում կարիք ունեցողների կարիքը բավարարել դիմացը տալով արժեթուղթ։ Այսօր խոսելու ենք արժեթղթերի մասին և եկեք խոսենք Մարինեի օրինակով, որը ունի խնայողություն։ Մարինեն իր խնայողությունը կարող է պահել պարզապես կանխիկի տեսքով, բարձի տակ, տանը, սակայն ժամանակի ընթացքում իր խնայողությունը արժեքը կկորցնի, որտև գները շարունակաբար աճում են։ Կարող է Մարինեն իր խնայողությունը տանել բանկ և ավանդ ձևակերպել, դիմաց ստանալով որոշակի տոկոսային եկամուտ։ Ավանդը շատ պարզ գործիք է, շատերը գիտեն ավանդ, ունեն ավանդ և գիտեն, որ ամեն տարի ենթադրենք 10 միավոր եկամուտ եք ստանալու 5 տարվա ընթացքում։ Արժեթղթերի դեպքում, եթե Մարինեն արժեթուղթ ձեռք բերեր, ապա բանաձևը մի փոքր այլ է աշխատում։ Փորձենք հասկանալ, ինչպիսի արժեթղթեր կան և ինչպիսի արժեթղթեր կարող է Մարինեն ձեռք բերել։ Առաջի տեսակը դա պարտատոմսն է, որը պարզապես պարտքային արժեթուղթ է, այսինքն պարտքով գումարը տվել ենք և կարիք ունեցողը թողարկել է պարտատոմս, մենք այն ձեռք ենք բերել և ինչպես ավանդի դեպքում որոշակի եկամուտ ենք ստանալու դրա դիմաց։ Ի տարբերություն ավանդի, պարտատոմսը ունի նաև գին։ Փորձենք հասկանալ ավանդի և պարտատոմսի տարբերությունը այն պարզ օրինակով, երբ ենթադրենք երկրորդ տարում տոկոսադրույքը ընկել է, իսկ Մարինեն ամեն տարի ստանում է 10%, իր պայմանագրով այդպես է ֆիքսված, ավանդային պայմաններն այդպիսին են, և տոկոսադրույքը, եթե 10% է եղել և դառնա 5%, Մարինեն ուրախանա, այսինքն 5 ավելի լավ պայմանով ավանդ ունի, քան այսօր շուկայում է։ Սակայն Մարինեն, որպեսզի իրացնի իր այդ առավելությունը, պետք է սպասի 5 տարի և ամեն տարի ավելի շատ եկամուտ ստանա, քան կստանար այսօրվա տոկոսադրույքով։ Պարտատոմսի դեպքում մի փոքր այլ է վիճակը։ Պարտատոմսի դեպքում, երբ տոկոսադրույքը ընկնում է, գինը պարտատոմսի անմիջապես բարձրանում է։ Այսինքն շուկան արձագանքում է և արտացոլում է եղած շուկայական տոկոսադրույքը պարտատոմսի գնի միջոցով, և Մարինեն իր պարտատոմսը վաճառելով բորսայում անմիջապես կիրացնի իր լրացուցիչ եկամուտը, ի տարբերություն ավանդի, երբ նա պետք է սպասեր։ Ավելի բարդացնենք իրավիճակը, երրորդ տարում տոկոսադրույքը բարձացել է 15%, և արդեն Մարինեի ավանդը վատ ավանդ է, այսինքն շուկայում տոկոսները ավելի բարձր են, քան ինքը կնքել է պայմանագիր։ Պարտատոմսի դեպքում, այո, երբ տոկոսադրույքը բարձրանա, գինը անկում կապրի, սակայն եթե նայենք գնի օրինակի համար այս գրաֆիկը, միշտ Մարինեն շանս ունի այս պիկերում, այսինքն երբ գինը բարձր է, վաճառել իր պարտատոմսը և ավելի մեծ շահույթ ստանալ։ Այսինքն պարտատոմսերի շուկան ավելի ճկուն է, ռիսկ կա, սակայն ճիշտ որոշումներ կայացնելու դեպքում եկամուտը նույնպես ավելի բարձր կլինի և ավելի կարտացոլի այսօրվա արժեթղթերի շուկայի իրականությունը։ Մարինեն կարող է գնել նաև այլ տեսակի արժեթուղթ, մասնավորապես բաժնետոմս։ Բաժնետոմսի դեպքում Մարինեն դառնում է փայատեր, եթե կորպորացիան տարին շահույթով է փակել, բաշխում է իր շահույթը դիվիդենդի տեսքով և իր
masă dividendi tescov, marinen stana e camut. Dacă firma ca oră ce bașchel și a uit în oriținer de rum catarel, dar cine și în acum marinen zârcume e camutiți, urte inci pe sparta Tomsi Depcum, pașne Tomsi Depcum nu pe ai unii gin, e vete firma nire în lave dar se volum, gine nu pe sparta nume, e țancați ați pai marinen ca oră șucă în vaciarel. Îl bașne Tomsă, e stanal, îl lărațuți ce camută. Եթե բաժնե տոմսեր թողարկում են կորպորացիաները, ապա պարտատոմս թողարկում է ինչպես պետությունը, որը հաճախ ամենամեծ թողարկողն է լինում, այնպես էլ կորպորացիաները։ Նշենք, որ որպեսզի արժեթղթերի շուկան աշխատի եւ այս առավելությունից կարողանա մարինեն օգտվել, ապա շատ կարեւոր է, որ շուկան եւ տվյալ արժեթուղթը լինեն իրացվելի։ Իրացվելիությունը արժեթղթերի շուկայի հիմնական եւ կարեւորագույն հատկություններից է։ Շատերը ստանում են աշխատավարձ, ինչպես Պետրոսը, չունեն ոչ ավանդ, ոչ արժեթղթեր եւ իրենց թվում է, որ արժեթղթերի շուկային նրանք առնչություն չունեն։ Սակայն եթե Պետրոսը ստանում է աշխատավարձ եւ իր աշխատավարձից կուտակում է կենսաթոշակ, ապա իր կենսաթոշակային հիմնադրամը արժեթղթերի շուկային մասնակցում է եւ Պետրոսը անուղակիորեն ունի բարձրակարգ կորպորացիաների, ինչպես նաև պետական արժեթղթեր եւ պարտատոմսեր։ Այսպիսով Հայաստանում շատերն են Պետրոսի նման անուղակի մասնակցում արժեթղթերի շուկային։ Աշխարհում ամենամեծը Նյու Յորքի ֆոնդային բորսան է, որի առևտրին հետևում են մյուս բոլոր բորսաները։ Երկրորդ խոշորը Նասդակն է, որտեղ ցուցակված են տեխնոլոգիական հսկաները. Apple-ը, Microsoft-ը, Amazon-ը, Google-ը եւ Facebook-ը։ 1602 թվականին հոլանդական ընկերությունը պատահաբար հիմնեց առաջին բորսան։ Երբ հարյուրավոր առևտրական նավերի ճամփորդության հսկայական ծախսերը հոգալու համար դիմեց մասնավոր մարդկանց աջակցությանը, իսկ նրանք այդ առևտրից փայաբաժին ստացան։ Ցուցակման միջոցով բորսաներն ընտրում են ֆինանսապես կայուն և շահույթով աշխատող ընկերությունների արժեթղթերը։ Եթե ընկերության արժեթղթերը շրջանառվում են բորսայում, ապա այն թափանցիկ է աշխատում և հուսալի է։ Արժեթղթերը իրացվելի են, եթե հնարավոր է դրանք ցանկացած ժամանակ գնել և վաճառել շուկայական գնով, նույնիսկ եթե շուկան գահավիժում է։ Արժեթղթերի շուկան ֆինանսական շուկա է, որովհետև առևտրի առարկան փողն է։ Ինչ գիտենք մենք այս շուկայի մասին և ինչ ենք անում այն զարգացնելու համար։ Ես այսօր զրուցում եմ Հայաստանի Հանրապետության ֆոնդային բորսայի փոխտնօրեն Լևոն Մովսիսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լևոն, աշխարհում ինչպես են արժեթղթեր գնելով գումար վաստակում։ Արժեթղթերի շուկան լինելով լայն հնարավորությունների շուկա, ինքը ֆինանսական շուկայի մեկ մասն է, որտեղ թողարկողները, արժեթողարկողները, գնորդները, արժեթող գնորդները, տեղաբաշխողները եւ այլ մասնագիտացված մարդիկ շուկայի ստեղծում են միասնական միջավայր, երբ որ այդ արժեթողը իր առաջարկողը գտնում է իր գնորդին։ Այսինքն մեխանիզմը ինքը շուկայական մեխանիզմ է, սակայն ունի առանձնահատկություն, մասնագիտացված կառույցներ, նրանք բրոկերներն են, դիլերներն են, թողարկողներն են, որոնց եւ նաեւ իհարկե ֆոնդային բորսաները, դեպոզիտարանները, որոնց խնդիրը ձևավորել մրցակցային միջավայր, մարդիկ կարողանան պարզ ձևով կարողանան ձեռք բերել արժեթուղթ։ Այսօր մեր ունենք թողարկողներ, ովքեր մոբայլ հավելվածների միջոցով կարողանում են առաջարկել տեղաբաշխում իրականացնել արժեթղթեր, մարդիկ մեկ հպումով կարողանում են ձեռք բերել արժեթուղթ։ Ես քաղաքացի եմ, որը փորձում է արժեթուղթ գնելով հարստանալ։ Նպատակ եմ դրել արժեթուղթ գնելով հարստանալ։ Ինչ պետք է ես անեմ։ Հաճախ մարդիկ դիտում են այդ հարստանալու միջոց, որ իհարկե հնարավոր, բայց ինքը առաջին հերթին ամբողջ աշխարհում տարածված հնարավորության միջոց է եւ բավականին այսպես ասած հուսալի եւ տարածված գործիքներից մեկ աշխարհում։ Մենք ներդրում անելով արժեթղթի մեջ, մենք ապագայում սպասում ենք եկամուտներ։ Իսկ այդ եկամուտները կարող են ձևավորվել ինչպես առուվաճարկի ժամանակ, այնպես էլ
եթե օրինակ պարտատոմս է մարման ժամանակ, բաժնետոմս է գնի տատանման ժամանակ, առաջնային շուկա եւ երկրորդային շուկա։ Կբացատրեք ինչ է դա նշանակում։ Իհարկե, առաջնային շուկա ասելով հասկանում ենք, երբ որ թողարկողը առաջին անգամ կատարում է տեղաբաշխում, այսինքն ինքը կամ իր միջնորդը տեղաբաշխողը ժողովրդին հանրությանն է հրապարակային առաջարկը առաջարկում է, որ եկեք իմ առաջին տեղաբաշխում է նշանակ, այստեղ թողարկողը պարտադիր պետք է այս կամ անկեր ուղակի կամ անուղակի պետք է մասնակցություն է, իսկ երկրորդային շուկա ասել, որ արդեն թվալ արժաթուղթը թողարկվել է, շատ ես գնել եմ արդեն, միանշանակ գնորդներ ունեն արդեն երկրորդային շուկայում, դրանք սկսում են առու վաճարկ տեղնալ։ Այսինքն ես իմ արժեթղթերը վաճառում եմ մեկ ուրիշին, մեկ ուրիշը կարող է մեկ ուրիշին վաճառել, ես կարող եմ ուրիշից գնել նորից, եւ դա արդեն երկրորդային շուկան է։ Այստեղ թողարկողը նույնպես կարող է մասնակցել, սակայն մասնակցությունը պարտադիր չէ։ Ինձ անընդհատ հետաքրքրում է, ինչքան կարելի է հարստանալ արժեթուղթ գնելով վաճառելով։ Ես հասկացա իհարկե, որ դա խնայողություն է, բայց միևնույնն է, ուզում եմ հասկանալ, կա աշխարհում որևէ օրինակ, որ մարդը արժեթղթեր գնել վաճառելով, չգիտեմ, առաջնային շուկայից, երկրորդային շուկայում ինքը կարողացել է կարողության տեր դառնալ։ Իհարկե օրինակները բազմաթիվ են, հատկապես արևմտյան երկրներում, նույնիսկ մեկ արևմտյան աշխարհում, սվինասների դասագրքերում մեկ օրինակ կա, որը որ խորհրդանշում է, որ անկանխատեսելի ընկերությունների վարքագիծը հաջողության առումով, մենք եթե ասում են 1800-ական, 1850-ական թվական, եթե դուք ձեռք բերեիք Coca-Cola-ի 1 դոլարանոց բաժնի տոմսը, այսօր կդառնայիք միլիարդատեր։ Ներկայիս ստարտափները աշխարհում, նսած կմեն իհարկե մեր հանրությունը, որոնք զարգանում են, հայտ են ներկայացնում եւ դուրս գալ ֆոնդային բորսա, հաջողության պատմություններ են եւ գրավիչ են հանրության ներդրում կատարելու լայն շերտերի համար։ Այս առումով կանխատեսել, թե որ ընկերությունը ինչպիսի հաջողություն կունենա, այ ֆոնդային բորսաները ցակցային միջավայր, այդ ինդիկատորներն են, որ մարդիկ այս կամ այն տեղեկատվությունը վերլուծելով սուբյեկտիվ օբյեկտիվ ընկալման մեջ որոշում են կայացնել տվյալ ներդրումը կատարելու կամ չկատարելու մասին, սակայն մի բան պետք է միանշանակ փաստել, որ առանց զարգացած արժեթղթերի շուկայի, կապիտալի շուկայի դժվար է ընդհանրապես զարգացած շուկայական տնտեսությունը պատկերացնել, որովհետև երբ մենք հավասարակշռություն ունենում տնտեսական, երբ որ մեր խնայողությունները աշխատում են։ Շատ լսել ենք, որ ասում են, որ Հայաստանում պետք է արժեթղթերի շուկան զարգացնենք, բայց սովորական քաղաքացիները շատ լավ չեն պատկերացնում այդ ինչ շուկա է եւ ինչը պետք է հատկապես զարգացնենք։ Ինչ է նշանակում զարգացնել այդ շուկան, այսինքն ինչ անենք։ Ըստեյության արժեթղթերի շուկա զարգացնելու համար քայլեր պետք է անեն թե պետությունը, թե բիզնեսը եւ թե քաղաքացին։ Այսինքն պետք է մենք շարժվենք մի քանի ուղություններով։ Առաջինը, որը դու սկսել դպրոցներից, բարձրացնել ֆինանսական գրագիտության մակարդակ։ Երբ որ աշակերտ աշակերտական նստարանից արդեն ծանոթանում է ինչի արժեթուղթը, ինչպես այն կարելի է գնել վաճառել, ծանոթանում է արժեթղթերի տեսակներին, բաժնետոմսեր, պարտատոմսեր, ածանցյալ արժեթղթեր, որոնք իրենք շատ պարզ են եւ ամբողջ աշխարհում տարածված են, այնուհետեւ ինքը երբ որ իրեն մասնագիտացված կառույցը, բանկը կամ այլ թողարկողներ առաջարկում են ձեռք բերել իրենց արժեթուղթը որպես հուսալի ներդերման միջոց, մենք կարող ենք արդեն արձանագրել, որ տվյալ աշակերտը, որը ապագա ներդրողն է, ապագա քաղաքացին է, որը ձևավորել է խնայողություն եւ բացի տարածված գործիքներից, ասենք ավանդից, բանկային ավանդից, նաեւ ցանկանում է այլ գործիքներից, արժեթղթերի շուկայի զանազան գործիքներից, այդ դեպքում մենք մեկ կարևոր քայլ կատարած կնենք։ Մյուս կարևոր ուղղությունը, որ մեր թողարկողները, որոնք ոչ վինասական ոլորտից են, պետք է ավելի համարձակ լինեն արժեթղթեր թողարկելուց այս առումով։ Իսկ ինչու հիմա ավելի համարձակ չեն իրենք, ինչն է խանգարում։ Մի քանի գործոններ այստեղ կարող ենք առանձնացնել։ Առաջինը մասնագիտական վախ, այսպես ասած, շակերտավոր այդ ոլորտը մտնելը, բայց իրականում իրենք կամ ինչ պարզ ամեր օրենսդրությունը հնարավորությունը տալիս է, որ ոչ մասնագիտական կառույցները նույնպես պարտատոմսեր, բաժնետոմսեր թողա հանրային անան եւ մտնեն արժեթղթերի շուկա։ Վերջի օրենսդրական փոփոխությունը, մասնավորապես բաժնետիրական ընկերությունների մասին օրենքի փոփոխությունները, ավելի մեծ հնարավորություններ են ստեղծում ընկերությունների համար կատարել արժեթղթերի թողարկումներ։ Ինչպես նշեցի, գլխավոր անելիքը ընկերությունների
մոտիվացնելն է, գրավելն է, մտնել է շուկա։ Այսինքն իրենք ոչ միայն որպես հիմնական ֆինանսավորման աղբյուր դիտեն վարկերը, այլև արժեթուղթը, բաժնետիրանան, հանրայնանան։ Գիտեք, ամբողջ աշխարհում ամենահեղինակավոր ընկերությունները հենց ֆոնդային բորսայում ցուցակված ընկերություններն են, որոնք հանրային վստահություն են ստանում։ Դա շատ կարևոր է։ Այսինքն մեր ընկերությունները պետք է հասկանան, որ հանրային ճանաչում ստանալով ամենամեծ օգուտը իրենց կտան, ամենաէժան կապիտալ, ամենակարևորը կարող են ձեռք բերել։ Այսինքն ուղակի հանրությունից մտնել, փող խնդրել, բաժնետոմսի տեսքով պարտք վերցնել եւ տեղը որևէ պարտավորություն չստանալ, ընդհանրապես փող վստահության լավագույն մեխանիզմն է։ Այսինքն այս առումով արժեթղթերի շուկան ամենակատարյալ մեխանիզմներից է, երբ որ հանրությունը եւ բիզնեսը համագործակցում են։ Իսկ ինստիտուցիոնալ մասնակիցների դերը, որ այդ կարգավորի, այո, արդյունավետ լինի, մրցակցային, այ ձեր ասած եկամուտ ստանալը մարդկանց ապահովի որպես հնարավորության միջոց։ Իսկ Հայաստանում մենք խոշոր ընկերությունների արժեթղթեր կարող ենք գնել։ Իհարկե կարող ենք։ Ո՞ն արժեթղթերը կարող ենք գնել։ Այս պայդրությամբ մեր արժեթղթերի շուկայի մասնագիտացված ընկերությունները, մեր թե ֆիզիկական, թե իրավաբանական անձանց առաջարկում են օտարերկրյա արժեթղթեր, բավականին լայն աշխարհագրությունը, սկսած ԵԱՏՄ շրջանակից մինչև արևմտյան երկրներ, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, այսինքն ընտրությունը մեր քաղաքացիներ ուղղակի պետք է ունենալ, այսպես ասած, համարձակություն մտնել այդ շուկա եւ փոքր նաեւ գրագիտություն, չէ՞, օրինակ ինչպես իմանանք, թե որ ընկերությունն է վստահելի, մենք ու՞մ արժեթղթերը գնենք, որ քաղաքացիները իրենք պետք է զգան, որ իրենք կրում են ռիսկը։ Այս առումով մեր ինստիտուցիոնալ մասնակիցների, բրոկերների, դիլերների կարևոր գործառույթն է, որպիսի տարանջատեն ներդրողները, այսինքն ովքեր են որակավորված, ովքեր են ոչ որակավորված, եւ արժեթղթերի շուկա իրենց մուտք անելուց պատրաստ են։ Խոսեցինք ռիսկից, տեսեք, ամենակարևոր ռիսկը հենց այնտեղ է, որտեղ մեր կուտակային կենսաթոշակային, հա, ներդրումներն են, կուտակայինի ներդրումները։ Մենք ներդրումներ են կուտակելով ներդրումներ ենք անում ըստ էության այդ արժեթղթերում, հա, եւ այնտեղ կան նաեւ օտարերկրյա շատ մեծ ընկերություններ, որտեղ ներդրված են մեր գումարները։ Նախ ես կուզեի մենք խոսենք այն մասին, թե ինչու են մեր կուտակային կենսաթոշակայինի գումարները ներդրվում այդ արժեթղթերում եւ ինչպես կարող են դրանք լինել մեզ համար այդ ապահովության, հա, ռիսկերից ապահովագրված, ինչպես կարող են լինել, ինչպես կարող ենք վստահ լինել, որ մի օր ինչ-որ մի բան չի պատահի։ Այս միջոցները կառավարում են շափազանց հեղինակավոր եւ լուրջ ակտիվների տեր կարողությունների տեր մասնագիտացված կառույցներ եւ գործող կարգավորումները հնարավորություն են տալի մարդկանց վստահ լինել, որ իրենց միջոցները իհարկե պաշտպանված են։ Այստեղ կենտրոնական բանկը իր վերահսկողական մեխանիզմներով եւ գործող օրենսդրության խիստ պահանջները, համամասնությունները, որտեղ պետք է ներդրվեն տեղական արժեթղթերում, թե օտարերկրյա արժեթղթերում, ազգային արժույթով, թե օտարերկրյա։ Իսկ մեր այդ ներդրումները կուտակային կենսաթոշակային շատ են այնտեղ մեր եկամուտները։ Իհարկե, թե փոքր եկամուտների մասին է, մեր քաղաքացիները ստանում են քաղվածքներ տարեկան եւ երամսական, իրենց ֆոնդի ակտիվների կառուցվածքի եկամտաբերության ազատ են ընտրություն կատարել, փոփոխություններ կատարել, հատկապես կուտակային կենսաթոշակային համակարգը ամենաապահով եւ կարգավորված ոլորտներից է Հայաստանի Հանրապետությունում եւ չափազանց կարեւոր դերակատարում ունի նաեւ արժեթղթերի շուկայի զարգացման համար, որտեղ ինչպես դուք շատ ճիշտ նշեցիք, հենց այս ֆոնդերն են շատ դեպքում հանդես գալի որպես գխավոր պահանջարկ ներկայացնող արժեթղթերի շուկա, արժեթղթեր ձեռք բերել եւ նաեւ պորտֆելներ ձեռավորել։ Շնորհակալություն։ Հայաստանում արժեթղթերի ամենախոշոր թողարկողն այս պահին պետությունն է, որը պարտատոմսեր է թողարկում, երբ բյուջեի դեֆիցիտը ծածկելու կամ այլ ծախսեր անելու համար փողի կարիք է ունենում։ Սակայն արժեթղթերի շուկայի զարգացման համար կարևոր է, որ ընկերությունները, տնտեսվարողները չվախենան կորպորատիվ կառավարումից և բաժնետոմսեր թողարկեն, ներդրումներ ներգրավեն։ Կլինեն ներդրումներ, կզարգանան այդ ընկերությունները։ Կզարգանան ընկերությունները, կբարձրանան նրանց բաժնետոմսերի գինը և իրացվելիությունը։ Իսկ դա անպայման նպաստելու է տնտեսության զարգացմանը։ Կհանդիպենք։